Դեկտեմբերի 18-ին Կապանի քաղաքապետարանում տեղի ունեցավ համայնքի ավականու այս տարվա վերջին նիստը։ Այն վարեց Կապանի քաղաքապետ Աշոտ Հայրապետյանը։ Նիստի օրակարգը հագեցած էր, այդուհանդերձ ամենաուշագրավը 2015 թվականի բյուջեի հաստատումներ։ Նախքան այդ ավականու հավանությանն արժանացան մի քանի որոշումներ, որոնք վերաբերում էին աղբահանության վարձավճարներին, ծառայությունների կազմակերպմանը, տեղական տուրքերի և վճարների դրույքաչափերին և այլն։ Կապան համայնքում աղբանության վճարողների հաշվառումը, վճարը հաշվարկելը և նրա գանձումը վերապահվել էր կոմունալ ծառայությանը Կապանի։ Այժմ ձեր հաստատման դեմ ներկայացնում վճար վճարողների հաշվառման, վճարի հաշվարկման և գանձման կարգը, որը ներկայացված է ձեզ։ Եթե հարցեր կան, ես կարող եմ պատասխանել, ուղղակի ասեմ, որ այստեղ մենք ոչինչ նոր չենք ավելացրել, և հաշվառումը կատարվելու է նախկինի պես հաստատի մնալու անձերի քանակով, որ է նոր բան չի ավելացված այստեղ։ Նախորդ տարվա համեմատությամբ նույն որոշման մեջ ավելացվել է, դուք արդեն տեղեկացված եք, ավելացվել է միայն ըստ ծագվածի 1 տոննա աղբի համար 7000 դրամ կետը։ Նախկինում ինչքան է եղել։ Նախկինում չի եղել այս կետը, տոննայով չի եղել, եղել է 400 մետրով 3000 դրամ։ Հիմա ավելացվել է նաև ըստ ծանրվածի, նրա անհրաժեշտությունը կար, կոմունալ ծառայության առաջարկություն ներկայացրել է, որովհետև այդպիսի գանձում իրականացվում է։ Խորանարդ մետրը մնաց որպես այդպիսին 3000 դրամ, մի կետով ավելացավ ևս 1 կետ, 1 տոննայի համար 7000 դրամ։ Մենք ընտրվենք 7000 դրամ, դա ոչ թե մենք ենք մեզանիցին արվել, դա օրենքի փոխարեն չեն ունեցել, նախկինում հիմա պարզապես ունեցել ենք։ Իմաստը կարող են նրանում, հա, եթե վերցնում ենք տոննաժը, վերածում ենք խորանարդ մետրի, եթե մի տոննա, մի խորանարդ մետր շինախմը կշռում է 24 տոննա տարողության, ունենք մի խորանարդ դիմաց 3000 դրամ ենք վերցնում, ունեն մեկնել կրատարությունը, ենքան չի, որ կարանաշ մենք հերտապոխով տերապոխենք էտ աղմը, ինքնան ծախսած ասպում չէ, ունենք հաշում տոնաժը, այսինքն դա խորանարդը վերաբերում են թե դև, կարող կա, այսինքն դա օրենքի կողաջը մենք պարզապես, եթե ուրիշ համայնքներում 10000 է, նախատեսում, Ավականին հաստատեց նաև քաղաքապետարանի և նրա ենթակառույցների թվականակը, հաստիքացուցակը և պաշտոնային դրույքաչափերը։ Հաստիքացուցակում փոխվել է։ Ամենափոխվածը հիմնականում ոչ մի բան չի փոխվել, կարելի է այդպես ասել։ Բայց փոխվել են միայն մարտական կենտրոն, գրադարանների միավորում և վազգեն Սարգսյան զբոսայգու տնօրենների աշխատավարձը, որոնք կազմում էին մինիմալը և հավասարային իրենց աշխատակիցների աշխատավարձը։ Շատ փոքր, բայց փոխվել են այդ աշխատավարձերը։ Ինչպես ինչքան շատ։ 71000 է ստանում մինիմալ, այսինքն օրինակ տնօրենը։ Հիմա 80 են դարձել։ Բանական աշխատավարձ։ Որպեսզի տարբերվի իր աշխատակցի աշխատավարձից։ Եվ կոմունալ ծառայության աշխատավարձներն են որոշակի չափով փոփոխության ենթարկվել, դա իր բացառությունը ունի, կոմունալ ծառայությունը ուներ պարգևատրման ֆոնդ իր աշխատողներին տրամադրելու համար իրենց առաջարկությամբ, կոմունալ ծառայության պետի առաջարկությամբ, պարգևավճարների մի մասը տրամադրվել են աշխատավարձը բարձրացնելու, մի մասը համայնքի բյուջեի։ Որոշակի փոփոխություններ կան, կառուցվածքի մեջ, եթե նկատել եք, միացվել են երկու բաժիններ, ընդհանուր և վարչահրավական բաժինը, և աշխատավարձը 5-ից 10000 տարբերությամբ փոփոխությանը ենթարկվել, համայնքային ծառայողների համար հավելավճարներ սահմանելու մասին, օրենքով պահանջվում է, որ համայնքային ծառայության տվյալ պաշտոնի ենթախումբում առավելագույն դասային աստիճան ունեցող աշխատակցին պաշտոնային դրույքաչափի 3-ից 5% չափով հավելավճար նախատեսել։ Մենք նախատեսել ենք 4% չափով, միջին թիվ։ Բացի այդ, կարող է նաև երկար տարիների աշխատանքային ստաժի համար ձեզ ներկայացված առուսակի համաձայն ըստ տարիների տոկոսային դրույքաչափի
ու պատասխան ավելացումներ դարձյալ նախատեսել, ինչ առաջարկում եք ձեր հաստատմամբ։ Հավաքանին մեր 6 օրակարգի 7-րդ կետը, համայնքի սեփականություն համարվող գույքը, այս դեպքում հասարակական նշանակության Շահումյան 6 կոտորակ 38 հասցեում գտնվող ոչ բնակելի տարածքը վարչակալության իրավունքով Հայաստանի Հանրապետության Քաղաքաշինության նախարարության աշխատակազմ պետական կառավարական հիմնարկին օգտագործման տրամադրելու մասին որոշումը, օրակարգի մնացած կետերը եւս նույն բովանդակությամբ էին, որոնք հաստատվեցին ավականու կողմից։ 22-րդ կետով հավանության արժանացավ նաև 2013 թվականի դեկտեմբերի 25-ի ավականու կայացրած որոշման մեջ փոփոխություն եւ լրացում կատարելու մասին որոշումը, իսկ 23-րդ կետով ավականին հաստատեց համայնքի գլխավոր ֆինանսական փաստաթուղթը։ Համայնքի բյուջեի նախագծի ներդրված Հայաստանի Հանրապետության բյուջետային համակարգի մասին եւ Հայաստանի Հանրապետության տեղական կառավարման մասին ներկայացված պահանջները։ Համայնքի բյուջեի եկամուտների և ծախսերի գծով նախատեսվել է 1,126,700,000 դրամ, այսինքն բյուջեի համայնքի բյուջեն հաշվված բյուջեի է։ Նշենք, որ գալիք տարվա բյուջեն ևս մեծ հնարավորություններ չի ընձեռում մեծածավալ աշխատանքներ կատարելու համար։ Այսօր Կապանի համար 3 միջնակարգ դպրոցում կազմակերպված միջոցառումը նվիրված էր դպրոցի շրջանավարտ Արցախյան պատերազմի մասնակից Գրիգոր Մնացականյանի մահվան 20-րդ տարելիցին և բոլոր նրանց, ովքեր կյանքի գնով պահեցին հող հայրենին։ Երան, որ չնչատվի խարեն արդվի պաշտյակնանքը մեր լրնաշխանի։ Հող հայրենին պաշտանելու համար ոտք էր անհայրկապանցիները։ Մեր նորյակաջոտիների մեջ են նար մեր դկոցի շրջանավարդները։ Վիգոր Նացականյան, Վալոդյա Մանուչարյան, Ալ Գրիգոր Սամվելի Մնացականյանը ծնվել է 1972 թվականի նոյեմբերի 19-ին Կապանում։ Երբ Արցախյան պատերազմի ժամանակ Կապանում ստեղծվեց Հայաստանի Հանրապետության ներքին գործերի Կապանի պահպանության բաժնի այլընտրանքային գումարտակը, առաջին զինվորների շարքերով էր նաև Գրիգոր Մնացականյանը։ Մասնակցել է աղքանդի, ներքին հանդի պաշտպանությանը, մարտնչել թշնամու դեմ խիզախ ու անվաղ զինվորի նման։ Իսկ 1992 թվականի դեկտեմբերի 17-ի գիշերը իր մամնով կանգնեցրեց հակառակորդի հարձակումը։ Միթե արդեն անցավ 20 տարի։ 20 տարի առաջ, դեկտեմբերի 18-ին, ես ներքին հանգ գյուղում դիրքերը հանձնեցի լեյտենանտ Ղազարյանին, ով այստեղ է գտնվում, ում անձնակազմի մեջ գտնվում էր նաև Գրիգոր Մնացականյանը։ Չգիտեմ, թե ինչու ես միշտ շատ էի զգուշանում և շատ էի զգուշացնում բոլորին, որ զգուշ եղեք Գրիգորի համար։ Եվ հենց այսօրը, քանի որ ես վերադարձել էի 1-2 օրով մարտական դիրքերից, գիշերը ժամը 1-ին թե 2-ին, մեր բնակարանի հեռախոսը և զանգ ստացավ, ես տեղից վեր թռա և չգիտեմ, թե ինչու ասացի, Գրիգորը զոհ է։ Միշտ Գրիգորի ես իմ հետ եմ վերցել և շատ անհանգիստ եմ, բարձրացնելով խոսափողը, ամիջապես լսեցի մեր վաշկի ավակ Արտուր Ստեփանյանից, որ Գրիգորը զոհ է։ Դա տեղի ունեցել ուղիղ 20 տարի առաջ։ Այդ տղաներն են պաշտպանել այսօրվա խաղաղություն, այսօրվա ջերմություն, այսօրվա մեր առօրյան, մեր կենցաղը, մեր բարեկեցությունը։ Հպարտ եմ նրանցով, թե կենդանի, թե զոհված։ Հպարտ եմ, որ նրանք
Հայաստանի անկախ հանրապետության առաջին զինվորներն են եղել։ Եվ ես նրանց հրամանատարն եմ։ Միջոցառմանը ներկա է նաև Գրիգոր Մնացականյանի զինակից ընկերները, մայրը, ազատամարտիկներ, ովքեր իրենց երախտագիտությունը հայտնեցին դպրոցի անձնակազմի նման գեղեցիկ միջոցառման համար։ Շնորհակալություն եւ հոնորում եմ այն ծնողները առաջ, ովքեր հայրենանում են, մակարդակով հայրենանում են դաստիարակությունը մատուցել իրենց ավագների եւ նրանք շնորհիվ պարգևել այս խաղաղությունը։ Մեր սիրելի ծնողներ, դուք, ես հոնորում եմ ձեր բոլորի առաջ, անձինս իգինգը, Տիկին Վարդես, Տիկին Անուշ, ձեր երեխաների, ձեր բոլորի երեխաների շնորհիվ եմ։ Ես աստղիկ չունեմ, աստղիկը Աստվածը մնում է հիշատակը վառ պահել եւ ավերժացնել այս զոհվածներին, ովքեր իրականում նահատակվել են հայերենի հողին։ Փառք տանք մեր զոհված տղաներին, նրանք հերոսներ իսկական, եւ ցանկանում եմ, որ այստեղ նստածները եւ հատկապես այդ բոլոր դասարանները, որոնք կոչել են այդ տղաների անունով, հիշեն, անկախ նրանց մենք կլինենք այստեղ չլինենք, պետք է հիշեք, որ նրանք միշտ ձեզ նայում են, միշտ ձեզ հսկում են, ձեր պահապաններին են, եւ դուք եք պարտավոր եք նրանց հետ կերպով քայլելու։ Եկե շնորհակալություն հայտնենք Գեր Զաքարյանին, Գեր Դավթյանին, եւ իրենք պետք է միշտ մտածեն, որ նրա անմահը միայն խոսքերով չլինի։ Հիշեն ամեն օր, ամեն վայրկյան պարտավոր ենք մենք հիշելու նրան։ Գրիգոր Մնացականյանի անունը կրող դասանի աշակերտներն ու կազմակերպիչները վստահեցրեցին, քանի ապրում է հայ ժողովուրդը, նման տղաների հիշատակը միշտ վառ կմնա։ Այսօր արձվաբույն տարեցներից բասարկման կենտրոնի հյուրեն են Կապանի համար 8 միջնակարգ դպրոցի աշակերտները, աշխատագիստները եւ նորաստեղծ Պատանի երկրապահ ակումբի անդամները։ Նրանք եկել են շնորհավորելու տարեցների Գալիկ Ամանոն ու Սրուբ Ծնունդը։ Կապանի թիվ 8 միջնակարգ դպրոցի կոլեկտիվը աշակերտական խորհրդի նախաձեռնությամբ արդեն 4-րդ տարին է, որ այցելում է արձվաբույն տարեցների կենտրոն։ Այսօր մեզ են միացել նաև երկրապահների ակումբի անդամները։ Նրանք իրենց հետ բերել են իրենց հոգու ջերմությունը, որոնք կարծում են երկար ժամանակ ձեզ կջերմացնի դեռ։ Տարիներ շարունակ նման նախաձեռնությամբ հանդես եկող Կապանի համար 8 միջնակարգ դպրոցը այս այցերի միջոցով փորձում է աշակերտների մեջ հարգանք ու սեր սերմանել ավագ սերունդի նկատմամբ։ Ցանկանում եմ մեր դպրոցի կոլեկտիվի անունից շնորհավորել ձեր կոլեկտիվի անդամների, տատիկներին ու պապիկների, Գալիկ, Սուրբ Ծնունդ, Նոր տարին, ցանկանալ ձեզ առողջություն, արևշատություն, թող ձեր յուրաքանչյուր օրը ավելի ուրախ լինի, քան հաջորդ օրը։ Մեր այցելությունը այստեղ ինքնանպատակ չէ, քանի որ այս այցելությունը ունի նաև դասիրակչական բնույթ։ Այն երեխաների մեջ սերմանում է գտասրտություն, տարիցներին հարգելու ունակություն, ինչու չէ, նաև բարեգործություն։ Աշակերտներն իրենց երգ ու բարի դվացի է տարեցների համար պատրաստել էին նաև նվերներ։ Հել աշխարհում թագ դռներ կան, թող որ բացվեն այս գիշեր, ու նոր տարին նոր խնդրությամբ թող ներս մտնի այս գիշեր, թե կան դատարկ հրմրտումներ մանկանչիչով թող լցվեն, ով խնդրում է սրտանց մեկին, հանկարծ գտնի այս գիշեր։ Անակնկալը դուր եկավ շահառուներին, ինչի համար իրենց շնորհակալությունը հայտնեցին աշակերտներին ու նախաձեռնողներին։